Սաթիկ Սեյրանյանը հայկական օրակարգի քննարկման գալու ճանապարհին զրույցի է բռնվել Սիրիայի տաքսու վարորդի հետ, նոր պատերազմ կլինի, հարցրել է ժուռնալիստների միության նախագահը։ Ասաց, որովհետև այս իշխանությունները ինչ դինեն տալիս են, ինչու պիտի պատերազմ լինի։ Իշխանությունն իր հովանուտակ գտնվող մեդիա ռեսուրսով նաև ֆեյքերի ֆաբրիկան կիրառելով լծվել է ապատեղեկատվություն տարածելու գործին։ Ընդդիմադիրների և ընդդիմախոսների նկատմամբ ռեպրեսիաները կուժեղան, Սաթիկ Սեյրանյանը ևս զգուշացումներ է ստացել։ Իշխանությունը խճճվել է սեփական ստերի Սարդոստայնում անցել տեղեկատվական տերրորի, վստահեցնում է Արման Աբովյանը։ Այո, Հայաստանում տեղի ունենում տեղեկատվական պատերազմ, եւ այդ պատերազմը ցավոք բանականությունը տանում է տալիս։ Իշխանությունը փորձեց խաղալ Արևմուտքի եւ Արևելքի միջև առկա հակամարտության վրա, թուլացնելով Հայաստանի որպես ինքնիշխան պետություն դիրքերը, ասում է Աբովյանն ու հավելում. Արցախցին հանրահավաքի միջոցով աշխարհին ասաց, որ չի պատրաստվում սրի մատնվել։ Ըստ ԲՀԿ անդամի, այլևս ժամանակավոր է փաստերի արձանագրումը երկիրը փրկելու հստակ գործողությունների ժամանակն է։ Կարծում եմ, որ այո, մարդիկ հոգնել են, կարծում եմ, որ այո, մարդկանց արդեն չի բավարարում ընդամենը կարծիք հայտնելը, որ սա սխալ է։ Ձևավորվել է ահռելի զանգված մարդկանց, որոնք հասկանում են, որ գնում են դեպի կործանում։ Վահե Հովանեսյանի կարծիքով հարկավոր է հզորացնել հայկական զրոյացած գործոնը, ձևավորել գործող իշխանության այլ ընտրանքային համակարգ, մարդկանցներ հայաստանյան գործընթացներում ինտեգրելու նոր գործիք հակազմ մշակել։ Բոլորը այս Կովկասյան ճարտարապետության մեջ մրցակցության մեջ ռուսները, ադրբեջանը, ադրբեջանը, ռուսները, Իրանը, Իրանը, ադրբեջանը, Մերկուրը, Երևանը, բայց մենք չկանք հայկական գործը չկա, հասկանում եք։ Այս դեպքում ինքը պետության աստիճանը վերաիջել է հայկական տարածքներ ուղարկմանը։ Հայկական գործոնքը վստահեցում է Բագրատ Եսայանը պարզապես այն օրվա ՀԿ-ի իշխանության կողմից հոգու թշնամու է ծառայեցվում իշխանություն, որ լծվել է նշած ուղերի չեսնելու գործին։ Այս մարդիկ, որ եկել են իշխանության, հստակ իրենց մտապատկերում ունեցել են այն, ինչ որ այսօր աստիճանաբար բերում են նշածողը իջեցնելը մինչև այսօր 29,840 կիլոմետր։ Աշխարհում կործրել ենք մեր եսը, հարկավոր է վերականգնել վստահելի կանխատեսելի հարգանքի արժանի գործընկերոջ համբավը, համոզված է Ավետ Ադոնցը։ Պետք է փոխենք մեր կեցվածքը, երբ որ ես ասում կեցվածք, առաջին հերթին նկատի ունեմ 2020 թվականի պատերազմի պարտված լինելու այդ բրիտիսը։ Ալիևին Նիկոլն է դարձել չհանդուրժող, ինքնավստահ բանակցային տեքստերից իրեն ոչ ձեռնտու հատվածները հեռացնող այն նույն Ալիևի, որ կանգատվում էր, թե փակ դռների հետևում իրեն ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղյան կախությունը։ Արմեն Հովակիմյան, Գևոր Դարբինյան, լրաբեր։